Աշխարհի ամենագեղեցիկ փունջը ինձ համար. Դաշտային ծաղիկներ. Հատկապես, որ ինքդ ես հավաքում. Ասեք, որ սիրում եմ. Չքնաղ է, չքնաղ։ Ծաղկաձորից մի մաս։ Զմայլվեցինք, անցնենք մեր դանդուրին, բայց դանդուրը ես չեմ հավաքել, ամառային սեզոնին, քանի որ դանդուրը կա, մենք շատ ենք սիրում իրա թթուն, ուրեմն դանդուրը մի փոքր վախեցնում ենք, այսպես ասած խաշում ենք ու դնում թթու, թթվի համար էլ քանի պճեղ սխտոր, աղաջուր ու վերջ։ Բոլորս էլ գիտենք, որ իրա թերթիկները սովորաբար դանդուրը շուտ ա չէ թողնում, առավել ևս այդ իրա սև սերմերը, մի տեսակ շարիկները, դրա համար ոչ թե շուր ենք տալիս, այլ այսպես հանի։ Ու թողնում ենք լավ սարճի, որ ջուրը լցնելուց աղաջուրը տաք չլինի, ինքը ավելի շուտ ոնց որ կթթվի, ու քանի որ տարանել մեծ ա լինում, սառնարան չես կարողանում դնես, խաչա մեր մոտ այդքան երկար չի տևում, ենք շատ ենք սիրում։ Ես ընթացքում քանի սառում է, ես էլ կփորձեմ անցյալ օրվա գնաց կապուչինոն, դեռ չեմ փորձել։ Նաձեւս ստերկը խվացիտ։ Բաժակի էլեմենտները նստել այս ու մոռանում եմ վերսը, հենի հարմարը հարելու համար, այդ նախված ջուրը։ Կվայել եմ պաղպաղակի հետ, պաղպաղակը միայն Grand Candy կամ էլ թամարը, դեմ այս բրինձները ընդկական, որ ասում եմ, այսպիսի զիպ տարբերակով են լոբրակները, ասենք օգտագործելուց հետո, դույս որ բացում ես, ինթադրենք լցնում ես,
savare rena, grupe rena, pahume. Estara nerimej. Care este mai opa gorzelin și ce vor? Eshatvați un sens cătrumez. Nici vor mi bani, cam în denes netum. Mi hosto. Și at amus toprat nerenirang. Este pe spahul meu, este aranerim. Este maner prin nerner, s-o vor acan. Este pocrerim, mecem lăți, nu? Superi meci, cam întadrenc tot mai meci, este parta din nașintrimem. S-o vor acan prin, vor o vite virang halvumen. O aveli super cam tolman. Tatat fumamitevi. Chiar curat, am o valină. Este parțel vor a chimnere, mi-a implat fizic. Este hava ca sunt din nume, este parțel tocra chimnere, n-ai. Acurat ne. Hava tați că inci vor banii. Հաստատ պետք է գալիս, ինչ-որ մեկին բան փոխանցես, կամ ասենք գնում ես քաղաքից դուրս, ամեն անգամ չի, որ ռազվի տոպրակի մեջ հարմարա կամ ֆոլգայի մեջ, նայած ինչի համար կօգտագործվի, այստեղ էլ կովրիկն է, այդ սիլիկոնի, ենթադրենք այս կարգի, ինչի չէ ասենք, Sasiți bani spat virum, perumen, avelot. Tocmai ele, tune. Cam es hectere. Eli bani, te ne es pohanțe, s-a curat ne. Te cuz, ai hați, n-a hate svat. Հացամանի թերը շուշուտ փոխում ենք, չէ? Ակուրատնի մաքուր դրվում է այս տոպրակները ջերոցի նախատեսված իրոք պետք է գալիս ակուրատնի հաճելի դնում ես մեջը օգտագործում ես այս ամենը կամ որ պատվիրում ես բերում են ավելորդ է լինում կամ չես օգտագործում ո դեն չես նետի որ անպայման պետք է գալիս Սա էլ եսպես դրեցի ես տարայի մեջ, աղաջուրն էլ լծրեցի վրան, սա իմ ձմերային թթվի տարան է, մեզ բավականացնում է այս տարան ձմրանը, չնայած որ պետք է լինում պարբերաբար ավելացնում եմ, քանի որ մեր տանը միայն արդուրն է սիրում ձմերային թթուն, Ես էլ որ թթուն դնում եմ, հաջորդ օրը ուտում է ու էտ է լինումին, թթու ուտելը, առաջ շատ էի սիրում, հիմա ուղղակի չեմ ուտում. Այստեղ կարան պարբերաբար ավելացնեմ, բայց որոշել եմ մի փոքրը վերցնեմ, ես ունեմ նրա մեջ ալյուրն եմ պահում, շատ հարմար է ինքը, այսպես տեղափոխես, այս կողմ են կողմի խոսքով, երևի նրանից կվերցնեմ մոտորերս,
Hanum ենք ես շիպցի օգնությամբ շատ հանգիս դուրս է գալիս ինքը, որ ձերքը չմցնես եւ այլն։ Այդպես ես երևի ես մի ժամ անց գուտեմ, դանդուր շատ եմ սիրում իրան, ինչպես նաեւ կարելի է այդ սալատներ պատրաստել, տենց քացախով բան որ անում են, ապուրի մեջ է շատ համով, ոսպով ապուրի մեջ, սա էլ սենց։Հարևանները այսպես են լինում, վճարում են իրենց փոխարը, ամեն տեղ չէ, որ դա հանդիպենք նման բանի, մեր հայերը ուրիշ են։ Волшебник в голубом вертолете и бесплатно покажет кино. С днем рождения поздравит и, наверное, оставит мне в подарок 500 эскимо. Ах, я играю на... Плафа брынзить патрастеци, найк, чати кавар. Ստացվել է, դեռ ինքը տաք է, որ սարի համեմատած ավելի։ Պատրաստում եմ հավի մսով, ինձ իրա համա ավելի շատ է դուր գալիս։